Բարև ձեզ սիրելի բարեկամներ, բարև ձեզ հզոր իմ հայ ազգ, ես Արթուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, այսօր չէի պլանավորել եթեր, բայց ՔՊԱ-ականները չեն տալիս մեզ անգամ հանգիստի ժամ։ Այսօր կխոսենք Հովիկ Աղազարյան, Ալեն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյան։ Երևի սկսեմ մեղմ մատերիալներից, քանի որ վերջում կլինի շատ կոշտ պատասխան եւ արձագանք Նիկոլ Փաշինյանին։ Հիմա խոսենք Հովիկ Աղազարյանից։ Սիրելի բարեկամներ, տեսնենք ինչ է ասում Հովիկ Աղազարյանը, այնուհետև ես իրեն կարձագանքեմ, խնդրեմ։ Հիսուսը գալատ արել իր մոտ։ Ոնց։ Այն համառությունը, որ թքում են երեսին ինքնետում, որ բան հայոյում են ինքնետում, ես չեմ պատկերացնում, որ որևէ բան մարդ արարած, այդ թվում նաև Հիսուսը կարող է ամեն ինչի դիմանալ։ Բա իհարկե։ Պարոն Աղազարյան, հազար ներողություն, դուք Հիսուս Քրիստոսի անցած չարչարանքները, ով է Հիսուս Քրիստոսը, Գողգոթայի խաչվելը, դուք այդ պատմությանը Աստծո որդին է, որը ուղարկվեց, այո, որը ուղարկվեց, Վահագովը, որ Վահագը, Ալեքսանյանը չէ, Վահագը։ Վահագը ծնա բանու գեղանի հետ ով է։ հա, այդ աստվածներին է անցնում։ Բախի քոնը թողած խալխինն է սպաշտում։ Հա դուք անայդ Աստծուն եք պաշտում։ Այսօր իր սերունդները բանը ցեղասպանություն են անում Գազայում եւ բանում քո եղբայրական բանում Իրանում։ Այդ դուք ասած գեղեցիկ կեսվածքով Հիսուս պաշտպանես, որը ուրիշի տղեն է, ուրիշի բալամն է։ Ուրիշի չէ, Աստծո որդին է, պարոն Աղազարյան։ Հիմա դեռ հարություն է արել, հա։ Հիմա դուք բանը, որ սա խոստանգում է իմ կրոնական հավատալիքների, իմ կրոնական զգացումների եւ ոչ միայն նկատմամբ պարոն Աղազարյան։ Դուք 40 անգամ կոնկրետ դուք եք ասել, որ համեմատել եք Հիսուսի հետ, համեմատել եք Հիսուսի։ Ես ասեցի չեք համեմատել, ես բառացի կրկնեցի, որ դուք ասել եք, որ երբ որ ծանոթացանք, ես չեմ հրաժարվում այդ խոսքերից։ Հովիկ Աղազարյան, առաջի հերթին ես չեմ սիրում մարդուն կպնել անձնական իրեն դեֆեկտներին, բայց քանի որ դու տալիս ես Հիսուս Քրիստոսի անունը եւ անամոթաբար քո կեղտոտ լեզվով եւ բերանով թլթոշ լեզվով տալիս ես սրբության անուն, ես ստիպված եմ քեզ անվանել այդ թլթոշ սրբությունների անունը մի քիչ զգուշ տուր։ Դու ասելով այդ քո խոսքերը դու վիրավորում ես միլիոնավոր հայերի, միլիոնավոր ոչ թե մենակ հայերի, այլ երկրագնդի վրա ապրող մարդկանց, ում համար Հիսուս Քրիստոսը դա Աստծո որդին է եւ սրբություն է։ Դե ասա ում ինչ եմ բացադրում, դուք ուր սրբությունը ուր։ Մյուս անգամ չհամարձակվես հանգարց այդ ոճով, այդ ձևով տալ Հիսուսի անունը։ Ես չեմ սպառում։ Եթե ուզում ես սպառնալիք ընդունի։ Ես քեզ ուղղակի զգուշացնում եմ։ Ես կքանդեմ քո սաղ ապրած կյանքը, քանրանացնեմ անգամ քո կեղտոտ տրուսիկները։ Ես քեզ եթե զգուշացրեցի, Հիսուսի անունը կտա զգուշ։ Ես է թազա ձևա եկեղեցում կմճտելը։ Տեղդ վերընկի, իբդեպ քեզի ասեմ ցուցակը այսօրվանից դու համալրեցիր քար կդրողների շարքում։ Եղավ բեղերդ կսանդրես ու քար կկդրես։ Ես կան այս երևույթի, անորակ երևույթի մասով։ Հիմա Ալեն Սիմոնյանը ոնց ասեմ ժողովուրդ ջան, որ լավ լինի։ Ալեն Սիմոնյանը կեղծում է այն ամենը, ինչը վերաբերվում է ընդդիմությանը։ Նա չի շեշտում կոնկրետ որ ընդդիմությանը նա նկատի ունի, ասում է հետևյալը, ասում է, որ ընդդիմությունը նախանձում են, քննարկում են, որոշ լրատվականներ իրենից հարցազրույց են վերցնում։ Ալեն Սիմոնյան, հիմա ես ձեզ թեթև պատասխանեմ, այնուհետև կտեղադրեմ մի հատված ձեր տեսահոլովակից եւ կարձագանքեմ ձեզ։ Ուրեմն, որ Հայաստանի Հանրապետությունում լրատվամիջոցները անկախ չեն, դա մնում է փաստ, որ յուրաքանչյուր թե նախկինները, թե ներկաները
ունեք ձեր սեփական լրատվականները, որը անվանում եք հանրային, դրանք հանրային չեն, դրանք ձեր սեփականությունն են, որոնք օգտվում են այդ տված ձեր գանարարներից եւ թելում են ձեր թելը։ Իսկ հիմա դիտենք այդ հատվածը, ինչ որ ես ասեցի, Ալեն Սիմոնյան եւ սիրելի հայրենակիցներ, խնդրեմ։ Կարծում դուք եք նկատել, որ ընդդիմադիր դաշտի թե լրագրողները, թե ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչները եւ այսպես կոչված ակտիվիստները եւ աջակիցները քննադատում են եւ հարձակվում են այն լրագրողների, այն ծրագրերի հաղորդավարների վրա, ովքեր օրինակ ինձանից հարցազրույց են վերցնում, հա։ Տենց եղավ Arncomedy լուրջ ոդքասթի ժամանակ, տենց եղավ տետատետ Մհերի հետ հաղորդումից առաջ, տենց եղավ Եգոր Գլումովի հետ հաղորդման ժամանակ եւ հաղորդման անոնսը դնելուց առաջ եւ հետաքրքիր է գիտեք ինչն է, բայց թողնես մեծ կխոսեն խոսքի ազատությունից, որ իբր, չգիտեմ, հմեկին քննադատում, լրատվական դաշտն են քննադատում, մեզ են քննադատում, խոսքի ազատությունը սահմանափակելու մասին են խոսում եւ այլն, այլ հարց է, այդ հաղորդումները թերևս այդ ալիքներում ամենաշատ դիտումներ ունեցած հաղորդումների շարքում են հայտնվում, բայց դուք պատկերացրեք, որ նման մարդիկ լինեն իշխանության կամ նման մարդիկ որոշեն, թե ով պետք է ումից հարցազրույց վերցնի, որտեղ գնա եւ այլն։ Եվ միևնույն ժամանակ վախենում են քաղաքական գործիչները, ընդդիմադիր քաղաքական գործիչները գնալ հանրային հեռուստատեսություն կամ ինձ հրավիրել որևիցե ընդդիմադիր հեռուստաալիք, այսպիսի տարօրինակ ընդդիմություն։ Ալեն Սիմոնյան, 3 տարուց ավելի է Արտուր Ֆարմանյանը եւ Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը գոյություն ունի Հայաստանից Հանրապետությունում։ Եվ բազմաթիվ ուրիշ կուսակցություններ եւ քաղաքական գործիչներ եմ ճանաչում ընդդիմադիր, իրոք ընդդիմադիր, որոնք մեկ վայրկյան անգամ չեն եղել Հ1-ում, Պետրոսի հույր եւ այլն։ Ինչու եք դուք ստում։ Ինչու եք ստում, Ալեն Սիմոնյան։ Դե ասեք, մի հատ հրահանգ տվեք, թող հրավիրեն։ Հարգանքներով ի դեպ բոլոր լրատվական միջոցներին եւ լրագրողներին, քանի որ այդ մարդիկ իրոք անում են ծանր գործ, բայց այդ գործը լավ հովանավորվում է, Ալեն Սիմոնյան։ Մի ստեք։ Ժողովուրդ ջան, շատերդ հաճախ ասում եք, ընկեր Ֆարմանյան, միգուցե այդքան շատ պետք չի քննադատել իշխանությանը եւ անձինս Նիկոլ Փաշինյանին, կա դե մարդը ոչ այդքան է սուտ ասում, որքան դուք ասում եք։ Ես ուզում եմ պատասխանեմ այդ մեր հայրենակիցներին, սիրելի բարեկամներ։ Այսօր 22-ն է ապրիլի, իդեպ ասեմ, որ 22 ապրիլի Վլադիմիր Ուլյանովի ծննդյան օրն է, բայց մենք չենք նշում դա, քանի որ մենք եւ մեր գաղափարը Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ունի տարաձայնություններ Վլադիմիր Լենինի հետ կապված հայկական հարցում, բայց այսօր դրա մասին չեմ ասում։ Վաղը չմիս օրը ապրիլի 24-ն է։ Հիմա կասեք ինչ կապ ունի ապրիլի 24-ը Նիկոլ Փաշինյանի հետ։ Կապը շատ ուղիղ է, սիրելի բարեկամներ։ Հիմա տեսնենք ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը եւ ինչու համար է մեզ ասում, որ նա ստում է ամեն ինչ եւ ամեն տեղ։ Խնդրեմ, դիտենք, այնուհետեւ ես կարձագանքեմ։ Եվ ես պիտի ուղիղ ասեմ, ծնկի գալով եւ խոնարհվելով մեր բոլոր նահատակների հիշատակի առջև, ես պիտի ասեմ, ես հպարտ եմ, որ այդքան ուժ ունեցել եմ առերեսվել այդ հարցերի հետ, այդքան ուժ ունեցել եմ ասելու բաներ, որ վերջին 100-ամյակների ընթացքում մեր իրականության մեջ ասելը տաբու է եղել։ Նիկոլ Փաշինյան, դուք նորից խոսում եք խաղաղությունից, բայց ես խաղաղության մասին չեմ խոսում։ Ձեր խաղաղության թուրքական օրակարգը ձախողված է եւ ձախողվելու է։
Դուք ասում եք հետևյալը, դուք ծնկի եք չոքում եւ խոնարհվում եք մեր նահատակների, մեր անմեղ զոհերի առջև։ Միգուցե մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին կհավատա ձեզ, քանի որ դե վատ բան չեք ասում, բայց ես որպես քաղաքական գործիչ եւ ձեզ ասել եմ, չէ, երկու աչքերով, երկու ականջներով 24-ը 7-ի վրա ես հետևում եմ յուրաքանչյուր ձեր արած քայլերին, ձեր քանդիր պետության կուսակցությանը եւ ես խոսք եմ տվել իմ հայ ժողովրդին, որ ես պետք է զեկուցեմ հայ ազգիս բոլորի վերաբերյալ, թե դիմություն, թե ընդդիմություն։ Հիմա ասում եմ ձեզ, եթե դուք այդքան անկեղծ եք, դուք խոնարհվում եք, դուք ծնկի եք չոքում, ապա ինչու եք ասում դուք սա։ Շաբաթ օրը ամսի 25-ին նշում ենք քաղաքացու օրը եւ այդ օրը ժամը 13-ից Ամիրյան փողոցի վրա լինելու է, այսպես ասած, խորոված փարթի հեղափոխության ավանդույթների համաձայն, իսկ երեկոյան ժամը 20:00-ին Հանրապետության հրապարակում մեծ տոնական համերգ լինելու եւ իհարկե ես էլ այնտեղ եմ լինելու, մասնակցելու եմ եւ հույս ունեմ նաեւ բոլորիդ տեսնել այնտեղ։ Լավ եղեք ամսի 25-ին ըստ էության կեսօրից մինչև ուշ երեկո Ամիրյան Հանրապետության հրապարակ հատվածում։ Տեսակ Նիկոլ Փաշինյան, դուք անգամ թռնում եք ապրիլի 24-ից միանգամից ապրիլի 25-ը։ Գիշերով ձեր մեքենայով, պետական մեքենայով, մեր հարկատուների գումարներից գնված մեքենայով Նիկոլ Փաշինյան, դուք սլանում եք դեպի ձեր առանձնատուն, իսկ այդ ճանապարհին փոխանակ գիշերով դիմեք հայ ազգին, հիշելով մեր ցեղասպանությունը, մեր ողբերգությունը, դուք խոսում եք խորոված մարաթոնից։ Ես անում եմ հետևյալ եզրակացությունը, Նիկոլ Փաշինյան, այո, դուք ծնկաչոք, դուք խոնարհվում եք, բայց դուք խոնարհվում եք մեր թշնամիների առջև եւ ձեր ստամոքսի առջև։ Շատ է հուզում ինձ մի հարց, Նիկոլ Փաշինյան, ձեր ռազմերը ստամոքսի 8 տարվա մեջ դուք այդպես էլ չկշտացաք քյաբաբից եւ խորովածից։ Ես զարմանում եմ, ինչ մեծ կոմպլեքս եք դուք ձեր մանկությունում ապրել եւ երիտասարդ տարիներին, որ մինչեւ այսօր խոսալով խորովածից եւ քյաբաբից, որը ընդամենը սնունդ է, Նիկոլ Փաշինյան, դուք այդպիսի հիացած ձեր բերանից լոզերը գնալով եք խոսում այդ մարաթոնի մասին, անգամ շեշտելով ժամերը, մինչև ժամը 1-ը, որ մինչև սկսվի այդ տոնը, Նիկոլ Փաշինյան, նա թեթև քյաբաբով զակուսկա արեք, մինչև սկսվի խորովածի տոնը։ Ժողովուրդ ջան, ինչպես կարելի է հավատալ մի մարդու, երբ որ մեծ Եղեռնի օրն է, վաղը չմիս օրը 2 օր հետո, այդ մարդը խոսում է խորովածի մարաթոնից, ես չեմ հասկանում։ Միգուցե ես ճիշտ չեմ հասկանում, միգուցե ես եմ սխալ, բայց ինչպես կարելի է համեմատել ստամոքսը եւ ինչ որ մի տոնակատարություն, երբ որ նշեմին այդ ողբերգությունը ունի մեր հայ ազգը։ Ես չեմ հասկանում, իրոք չեմ հասկանում։ Հենց որ Նիկոլ Փաշինյան, դուք ոչ մեկի դեմ նկատի ունեմ, թե հայկականը, թե հայ ազգս, դու չես խոնարհվում, դու ընդամենը ստում ես։ Ժողովուրդ ջան, հունիսի 7-ին 2026 թվականին մեկ անգամ եւս ձեզ ասում եմ, մնացել է շատ քիչ ժամանակ։ Եթե դուք չեք ուզում, որ կրկնվի սա, խնդրեմ տեսնենք։ Massif
Ուրեմն պետք է չվերաընտրվի Նիկոլ Փաշինյանը։ Ես ձեզ ավելին ասեմ, այս պահին ես չեմ տեսնում ինչ որ մի քաղաքական գործիչի դաշտում։ Ես չեմ տեսնում ինչ որ մի կուսակցություն, ով հայկական է։ Չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում այն ուժը, այս պահին չեմ տեսնում, ով կարող է երկիրը հանել այս ծանր վիճակից։ Բայց ես ճանաչում եմ քաղաքական գործիչի, բայց ցավոք սրտի նա ինքնուրույն չի մասնակցում այդ ընտրություններին, որը որ կարող էր իրոք հանել այս վիճակից Հայաստանից Հանրապետությունը։ Բայց մենք ուսումնասիրենք եւ կտեսնենք ինչ կլինի հաջորդ քայլերը մյուս քաղաքական գործիչների եւ քաղաքական ուժերի։ Եվ ես անպայման կարձագանքեմ եւ ձեզ կզեկուցեմ։ Այսքան այսօր, սիրելի բարեկամներ, գեցե Հայաստանից Հանրապետությունը, գեցե հայ ազգս, գեցե հայկական Արցախս, Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան, գեցե այն ազգերը, ովքեր ապրում են Հայաստանից Հանրապետությունում եւ իրենց սիրտը ցավում է մեր երկրի համար, գեցե Սևանա լիճս, գեցե Սուրբ Մասիս լեռս, գեցե առաքելական Սուրբ Հայոց եկեղեցին, գեցե կաթոլիկոսը անկախ իրեն անունից, գեցեք դուք մեր ավակ քույրեր եւ եղբայրներ, տատիկներ եւ պապիկներ։ Ձեր խոսքը վճռական է, դուք եք որոշելու փայլուն, մաքուր Հայաստանի ապագան։ Դուք եք վերադարձնելու այն, ինչը մեզանից գողացել են։ Գնում ենք ընտրատարածքներ, ընտրում ենք, որպիսի չլինենք խափնված, որպիսի չլինենք դավաճանված, որպիսի չլինենք ստորացված։ Ժողովուրդ ջան, լավ եղեք, հույսով եմ կհանդիպենք, Աստված բոլորիս պահապան, տեսություն։